Բարի երեկո, բարի երեկո։ Այսօր անակնկալ ունեմ ձեզ։ Մեր գեղեցիկ Տավուշի թեմում առաջնորդարանի մեր գեղեցիկ թելիկում բացարիք, բացարիք միջավայրում պիտի այսօր խոսեմ ձեզ հետ։ Տեսեք ինչ ճաշակ ինչ գեղեցկություն Տեսնու եք գորգագորցության հաստոցներով, բանով, սիրով։ այսել մեջ ոսեղնագորցության գեղեցիկ նմուշները։ Տեսնու եք, ինչ գեղեցիկ ամեն ինչ։ Այսօր էստեղ պիտի սքանչելի բարի սամարացի Ա սիրում ենք ձեր անակնկալները անահիտ այո այդպես է ես էլ եմ սիրում որ անակնկալներա ստացվի վանաձորից գնում գնում տեղ չեմ հասնում ժողովուրդ ջան ահա ահա աստված օրնի Բարի երեկո, բարի երեկո, սիրելի միասնականներ ջան։ Շատ ուրախ եմ, որ այսօր էլ ստացվեց, որ կարողանանք միասին մի քիչ մտորենք, զրուցենք, ուրախանանք, գով գովանանք։ Ա մեր սիրելի Բագրատ Սրբազանի ճաշակով այնքան գեղեցիկ առաջնորդարան ունենք որ անբավարարելի գեղեցկությամ մեջ ենք։ Փառք են տալիս աստծուն այս մեծ օժնության համար, որ ունենք այս գեղեցկությունը, որ աստված 💖 ավեց մեզ։ Եվ այո, Տավուշի թեմը, Տահույսի թեմը հույս է տալիս, հույս է տալիս մեր հայ ժողովրդին, հույս է տալիս մեր բոլոր հավատավոր ցավակներին, որ ամեն ինչ լավ է լինելու։ Փարքաստուն ամեն ինչի համար։ Ահա, շատ գեղեցիկ ու ճաշակով է Տերհայ ջան, այո Նելի ջան։ Փարքաստուն։ Կարծում եմ շատ դուրեկան միջավայրում եմ հիմա ես նստած, մի հատ էլ ցույց տամ, տեսեք որտեղ որ եմ նստած։ Ուհը, այսպիսի գեղեցիկ ուրեմն փոքրիկ Սեվանիկով, Աթորիկով, Գորգով այստեն սկեղեցիկ գահավորված սենյակում հիմա վանաձորցիներն ասում են՝ «իա, այս տերաբելին ճանապարելենք ճամշադին, տեղ չհասավ» հա մի քիչ դժվարությամբ եմ գնում, որովհետեւ վաղը միջոցառում ունենք, այստեղ որոշեցի չհոգնեմ, չհասնեմ ճամշադին նորից հետ դառնամ այսօրլեմ բացակայում մոսեսից Հայք հաստուն ամեն ինչի համար որտեղ սրբազանն է այնտեղ ամեն ինչ ծաղկում է, այո, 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 այդպես է։ Բար երեկո Սուրբ Հայաստան, սա Թենի կարզումանյան։ Այո, սուրբ է մեր Հայաստանը։ Մենք սիրում ենք մեր Հայաստանը։ Է Սուսաննա Կոստանդյանն ասում է, եկեք પરાվակար, પરાվակարել ենք գալու մեր Հակոբը Ղուկասյան Եղիշենց երեկ Իրանաստանից էին խոսում։ Նի Միքայելոց շատ in lorry ռուսերնაცած продолжается բազմալեզու չէ խոսում ենք։ Այդ ուրեմն սիրելիներ այսօր ուզում եմ մսին խոսենք, մտորենք սիրո մասին սիրո մասին եւ այսօր պիտի ընթերցենք միասին սիրո օրհներքը սիրո ջերմագին օրհներքը որ Պողոս Առաքյալը զետեղել է իր կորընտասներին ուղված առաջին նամակի մեջ մարինե յեգինյանը բարերներ վանա վանաձորից Բարևներ, բարևներ, Էջմիածնից բարևներ, Մարիամ, Յան։ Շատ բարի երեկո։ Ժողով, ի՞նչ ո՞վ արագի մարդ հավաքվեցիք, հա։ Շատ լավ։ Դե, որбеզի շատ ճուշացնենք մեր զրույցը ողջույնների, ողջույնների համար ուրեմն տրված ժամանակահատվածը կարծեմ թե կարելի է համարել արդեն ավարտված եւ մենք սկսենք մեր հերթական զրույցը։ Սոֆիա Հովսեպյան, ԲարԵրեկո, սիրելիս, ԲարԵրեկո։ Շատ սիրում ենք քեզ, շատ սիրում ենք քեզ, սիրելի քույրիկ։ ԲարԵրեկո, բոլորին։ Վարդիկ Սիմոնյան, Տեր հայ ջան, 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 ջան։ Լավ, գնացինք կորընթասներին ուղված նամակ։ Իմիջալից ասեմ, մենք կորընթասներին ուղված առաջին նամակը 12-րդ, 13-րդ եւ 14-րդ գլուխները պիտի manned-ը մասը ուսումնասիրենք, ու որտեղ եթե հիշում եք, հա Սոֆիա ջան, ես էլ քեզ եմ շատ սիրում, ցավոք տանու։ Օ՜, շատ եմ սիրում Սիրո օրներքը։ Հայկանուշ Հակոբյան։ Այո, Հայկանուշ ջան։ Եվ այսօր ուզում եմ mersը ծնծան, այս ես, այսօր ուզում եմ mersը սրտերը թնդան ես, ուրախությունից։ Եվ մենք նորից ու նորից առնջվենք աստծո խոսքին եւ աստծո խոսքով կերակրենք մեր հոգիները, որเปզի կարողանանք ծիրոջ ջերմագին և, խոսքի ուսուցման, լույսի ճշմարտության, լույսի ներքո ճանաչել ինքներս մեզ։ Հիշում եք, ասել եմ ձեզ, որ աստված ճանաչողությունը սկսվում է ինքնա ճանաչողությունից ինչքան մենք կարողանում ենք ճանաչել ինքներս մեզ այնքանով ճանաչում ենք կարողանում ենք ճանաչենք Աստծուն Աստծո մեծագործությունները եւ Աստծուն հրաշքը որ դրսեւորվում է մեր կյանքից ներս եւ ես պես սիրո օրներք եթե խոսեմ մարդկանց եւ հրեշտակների լեզուներով բայց սեր չունենամ ինչով պիտի տարբերվեմ պղնձե շեփորից որ հնչում է կամ ծնցխաներից որ խողանջում են եթե մարգարեությամ բարքեվ ունենամ կարողանամ բոլոր խորուրդների խորքը թափանցել ու հաստեմ ամբողջական գիտության եւ եթե նույնիսկ լեռները տեղափոխելու ճ압 ուժեղ հավատ ունենամ, բայց սեր չունենամ, ես ոչինչ չարժեմ։ Ինչ օգուտ, եթե իմ ամբողջ ունեցվածքն ախկադներին տամ եւ նույնիսկ իմ մարմինը կրակի մատնեմ, եթե սեր չունենամ, ոչինչ չեմ օգտվում սեր ունեցողը համբերատար է լինում քաղցրաբարով սեր ունեցողը չի նախանձում չի գොරոզանում չի հպարտանում անպատճառ վարմունք չի ունենում միայն ինքն իր մասին չի մտած վարկությամ չի գրգռվում ճարտban չի խորհում անիրավության վրա չի ուրախանում ալ ուրախաց է լինում ճշմարտությանը սեր ոմեցողը միշտ զիջում է միշտ հավատում միշտ հույս է դածում միշտ համբերում սերն ամ վաղճան է միջ սոցիալական ապակամներն այս կյանքի հետ վերջ պիտի գտնեն հրեշտակների լեզուներով խոսելը կդաթարի գիտությունն էլ վերջ կգտնի այժմ մեր իմացածն անկատար է եւ մեր մարգարեություններն էլ մասնակի բայց երբ գա կատարյալը այս անկատարությունը վերջ պիտի գտնի երեխայի երեխայի պես էի խոսում երեխայի պես խորհում եւ երեխայի պես տրամաբանում իսկ երբ տղամարդ դարձա երեխայական բոլոր բաները մի կողմ դրեց նույնպես el մենք այժմ Աստծուն տեսնում ենք աղոտ կերպով կարծես հայելու միջից բայց երբ ամեն բանի կատարումը գա նրան կտեսնենք դեմ առ դեմ այժմ միայն մասնակի օրեն եմ ճանաչում Աստծուն բայց այն ժամանակ պիտի ճանաչեմ ամբողջապես ճիշտ ինչպես ինքն է ճանաչում ինձ այժմ ուրեմն Կարևոր միակ բաներն են հավatը, հույսը եւ սերը։ Իսկ այս երեքից մեծագույնը սերն է։ Էս խոսքերից հետո Դիմիչալոց միշտ հետաքրքիր պատմություն կա այս խոսքերի հետ կապված, որ Ա, անգլայի թագաժարաններից մեկի հարսանիքի ժամանակ այս հատվածը ուրեմն կարդում է իր խոսքի մեջ, իր ողջույնի խոսքի մեջ բարձրաստիճան հոկեվորականներից մեկը եւ այդտեղ ներկա հյուրերից էլի բարձրաստիճան բարց, մարդկանցից մեկը զարմացած հարցնում է ասում է տեսնես ու խոսքերն են այս խոսքերը ինչ հրաշալի է աստված ուրեմն այս տեսակ սիրո մասին բացահայտում չեք գտնի չեք գտնի որևէ պոետի մոտ չեք գտնի որևէ մտածողի մոտ որովհետև սիրո մասին կարող են խոսել միայն աստծուն ճանաչող մարդիկ ովքեր աստծուն չեն ճանաչում չեն կարող սիրել որովհետև չունեն սեր։ Սրանենի ժողովուրդ։ Տեսեք։ Շատ արագ անցնում ենք։ Ասացի մենք առանձին են անդրադառնալու ենք այս այս հատվածին, երբ որ խոսելու լինենք ուրեմն իրենց եկեղեցի կոչողների մասին, հիշում եք ասել եմ այն գուգոյից դուկանը, սուրոյից դուկանը, որ պատվալներումបាន ու աստվածաշունչ են կարդում ու բացհադրում են մարդկանց, մարդիկել Օ շատ մենք չգիտեմ, վայල්քներ են ապրում եվայ, եվայ, եւ այլ եւ այլ։ Եվ այնտեղ շատ վտանգավոր մի սովորություն կա, մի շատ վտանգավոր իրականություն կա, որ ունեն, դա լեզվախոսությունն է, որ ուրեմն տարբեր լեզուներով բարբաջանք է լսվում եւ մարտիկ շատ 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 մարտիկ այդ պիսով կործնում են իրենց հավատքը եւ շատ մարդիկ չեն պատկերացնում թե դա ինչ ա Իրանից ներկայացնում նույնիսկ Իրանը իրենց մեջ եղողներից շատերը չեն կարողանում կարդալ այն հատվածը որտեղ որ, որ խոսում է եւ Պողոս Արաքյալը միտեսակ ներկածնում բացահայտում է այդ սխալ ուրեմն աստվածパշտության տեսակի մասին Ուրեմն 12, 13 եւ 14-րդ գլուխներում է տեղի ունենում այս ամբողջը։ Եթե որևէ մեկը հետաձգվեք, այսօր կարող եք կարդալ։ Որտեղ ընդհանուր, եթե ներկայացնելու լինենք, Պողոս Արաքյալն ասում է, որ Աստծուց են գալիս ներկայության այդ շնորհ գործարձ գործածելու ժամանակ ինչպես պիտի ամրանա հավատքը ժողովրդի ինչպես պիտի ուժեղանա եկեղեցին եւ 13-րդ գլխում խոսում է այն մասին որ որևէ բան ինչ ուզում ես ара ինչ տեսակ գործողություն ինչ տեսակ գործներություն ուզում ես ара ինչի մեջ որ կաս եթե այդ ամենի արդյունքում Եթե այդ ամենը գործելու ընթացքում եթե վերաբերմունքը դիմացինի նկատմամբ սիրով վերաբերմունք չի ուրեմն ոչինչ ես ոչինչ օգուտ ունեցար այդ, այդ ամենից։ Եվ 14-րդ գլխում ավարտելով այդ ամբողջ խոսակցությունը Պողոս առաքյալը հորդորում է որ մարդիկ ավելի ծգտեն ավելի կարևոր շնորհների որը աճեցնում ու շեղացնում և ամրացնում է եկեղեցին։ Տեսեք, դրա համար այստեղ առաջին իսկ խոսքը ասում է. եթե խոսեմ մարդկանց եւ հեշթագների լեզուներով, բայց սեր չունենամ, ինչով պիտի տարբերվեմ պղնձե շեփորից, որ հնչում է, կամ ծնծկաներից, որ ողանջում է։ Այսինքն, եթե ինչ որ բաներ պիտի խոսեմ, ինչ որ բաներ հեշթագների լեզուներով նույնիսկ կարողանամ խոսել, Եվ այն դիմացի մարդիկ, ովքեր իմ հետ նստած են, իմ հետ աստծուն են ուզում ճանաչեն, ուզում են աստծուն ճաշտեն իմ հետ։ Եվ մենք մի եկեղեցի ենք համարում։ Եվ այդ մարդիկ չհասկանան, ես ի՞նչ եմ ասում։ Ես կնշանվում ինչ որ մեծ shepherd-ի ձայնի, որ այդ մարդու ականջին ընդհանեն որպես ձայն լսվեց եւ վերացավ։ Այսինքն այդ անելիկը, եթե չամրացնում, չի ուժեղացնում, քո ուժեղա� հավատਾਕից անկերոջը քես էդ յեհովին ուրեմն ոչինչ է դատարկ փուճ բան է մի պահ լսվող հետո անհետացող եթե մարգարեության парքեվ ունենամ կարողանամ բոլոր խորուրդների խորքը թափանցել ու հասնեմ ամբողջական գիտության եւ եթե նույնիսկ լերները տեղափոխելու չափ ուժեղ հավատ ունենամ բայց սեր չունենամ ես ոչինչ ոչ չարժեմ Դուք պատկերացնում եք ինչպիսի ինչի մասին են խոսում մարդը։ Այսինքն ամբողջ գիտությունը իմանամ, ամբողջ, չգիտեմ, parzեցինք այսօրվա գիտան այդ ամբողջ այդ հիշում եք ասել եմ ճակերտների մեջ զարգացումը։ Հսա այս գնացինք այն մի բանն էլ տեսանք, այն մյուս մոլորակներում ուսումնասիրեցինք, ամբողջ գիտությունը ունեցանք եւ այլ եւ այլ եւ այլ ամեն ինչ արեցինք բայց այդ արդյունքում կորցրեցինք մարդու նկատմամբ մեր ունեցած կարեկցանքը։ Եվ այդ ինչ որ որ արեցինք ճծարայեց մարդու ոգուthin։ Այսինքն մենք սիրով չվերաբերվեցինք։ Մենք դիմացինի մասին չմտածեցինք։ չմ Ուրեմն են ոչինչ ենք։ Տեսեք ինչ օկոտ եթե ի համբողջ ունեցված նախքաններին տամ եւ նույնիսկ իմ մարմինը կրակի մապնեմ եթե սերճ ունենամ ոչինչ չեմ օկտվում ես մասին շատ եմ խոսում ես մասին շատ եմ խոսում որ նույնիսկ եթե եթե նույնիսկ չգիտեմ մարդ կա ունեցածի մի փոքրը կտա կբերի կտա եւ այլ եւ այլ ամ ամբողջ ունեցվածքը կտա բայց եթե դիմացինի նկատմամբ այդ պարս կարիք չանք ունի հոգու շփումը չունի դիմացինի նկատմամբ այդ ամբողջ այդ նյութի զոհը բերումը ոչինչ է ոչինչի է հավասար ուրեմն սիրելիներ շատ կարևոր է որ մենք կարողանանք այսօր այս տողերի 21-րդ դարի ընթերցումը տեսնել 21-րդ դարում ամբողջ ներբությունը տեսնել։ Տեսեք ինչ է ասում։ Սեր ունեցողը համբերատար է լինում։ Խաղծրաբարո։ Երբ որ մենք մեկի նկատմամբ սեր ենք ունենում, իր արած, չարաջություն, չգիտեմ, ճարաճ ճարաճճությունների վրա, ինչ որ որևէ պահվածքի վրա, որևէ սխալ, պահվածքի վրա ամիջապես ենք բորբոքում այլ համբերատարությամբ սպասում ենք որ մարդը ինքնույն տեսնի եւ գիտակցի իր իրական վիճակը թե ինքն ինչի մեջ է հայտնվել քաղցրաբար օսի ունեցող էլինում սերը գալիս են իրան դառնությամ խոսում չգիտեմ ինչ ասես ասում եւ այլ եւ այլ մարդը քաղցրությունը չի կորցնում իր խոսքերի մեջ դառնություն չի մտնում սիրում է բոլորին քաղցությամ պատասխանել չի բորբոքում որևէ հետ որևէ մեկի հետ խոսալու ուտածքում սեր ունեցողը չի նախանձում չի գොරոզանում չի հպարտանում ան պատշաճ բարմունք չի ունենում միայն ինքն իր մասին չի մտածում բարկությամ չի գրգռվում ճարբան չի խորհում անիրավության վրա չի ուրախանում ուրախացել լինում ճշմարտությանը նախած չի լինում մարդիկ գալիս են ասում են ես սիրում եմ հա էդ մեր իմ բարեկամին սիրում եմ բայց այս դեպքերից հետո եկան մտան դրանց տուն ամենից սարքում են դրանց տան ամենիցանում են մեր տան վրա ոչ մի բան չեն անում men քելենք դուժվել պատերազմի ընթացքում այս ինչի՞ ба մեր տանը չեն անում ոչ մի բան ասում ես կարողանում ուրախանաս որ Իրանտանն է անում։ Կգահերտը ձեր տանն է կունը։ Ուրեմն շատ դյուր դյուրագրգիր սեփականի մասին մտածող մարդիկ չեն կարա ծեր ունենա։ Այս տեսակ ներքին մշակույթ դաստիրակություն ով կարա ունենա, ժողովուրդ, ով։ Ով որ Աստունա ժամաճու։ Ով որ Աստունի ներքո է ապրում առանց աստծո հնարավոր չի էստ։ Եթե սա դեն են ասում տեր հայր կոմեջ էս ինչ բանը, տեսանք էս ինչ բանը, տեսնում ենք կոմեջ, էս ինչ հատկությունը տեսնում ենք, ասում են այդ հատկությունը ի՞նչ էի։ Այդ հատկությունը տիրոջիննա, տերնա ինձ տվել։ Այո, ձես համարա տվել, այո, ինձ համարա տվել, բայց ի՞նչ է դա։ Դա իրաննա։ Ոտով սիրո աղբյուրը ինքնն է։ Առանց սիրո այս աշխարում ոչ մի գործ չես կարող անես, ոչ մի գործ։ Հավատացնում եմ ձեզ։ Սեր ունեցողը միշտ զիջում է, միշտ հավատում, միշտ հույս է դածում, միշտ համբերում։ Է, ինքան գեղեցիկ են էս խոսքերը որ նույնիսկ որով է բան ավելացնելու միշտ միշտ հավատում է, միշտ հավատում։ Դիմացին Դի գալիս են ասում են, «Ես ինչ մարդս է, այսպես է, այսպես է, այսպես, ասում ոչինչ»։ Ոչինչ, ինքը կողվի, ինքը լավն է, ինքը ավելի լավը կդառնա։ Հա, այտենց է, այս פայն տենցա, բայց չէ, ես հույս ունեմ, որ ինքը կփոխվի։ Աստված իր սրտին որ դիպավ ինքը կփոխվի։ Հավատում եմ դրան։ Սա շատ կարևոր, շատ կարևոր խորություն է, սիրելիներ։ Մենք մեկս մյուսի մերժելով ապելության մտնոլորտում չենք կարող, չենք կարող ովևէ գործանել, որովհետև սիրո երբ որ մենք սերը մերժում ենք, ուրիշ ճանապարով կանչում ենք ապելությանը։ Իսկ ապելությունը միայն բաժանում է, ապելությունը միայն անհոսություն է, ապելությունը միայն սարսափ է տարածում։ Մենք կարող ենք ասել են կատելության մասին դուք լավ հիշում եք որ ապելությունը ինչ-որպեսի ճարիք է եւ ինչ-որպեսի ճար շրջապտույտի մեջ է գցում մարդուն մենք սիրում ենք մեր ժողովրդին մենք սիրում ենք մեր հայրենիքը համբերում ենք բոլոր դժվարությունների հույս ունենք որ ամեն ինչ լավը լինելու որովհետեւ հավատում ենք որ հանձնել ենք մեր ցանկը աստծուն ենք հանձնել որևէ մարդու չենք հանձնել մեր մտածումները մեր մտորումները չենք հանձնել որևէ մարդու հանձնել ենք աստծուն եւ աստծու ց է մեր ակնկալիքը աստծու ենք սпасում մենք բարությունը աստված է որ բերելու է մեզ սիրո մտնոլորտը ինչի՞ եմ ասում եմ այդ պատերազմյան այս սիրո այս զուժ հորդանք որ մեր սրտերից գալիս է բոլորս հայացքի համարան ենք, զինվորների համարան ենք, զինվորների կողքին կաննենք հայ միջալոց։ Այսօր շատ ջերմ հանդիպում ունեցա, շատ-շատ ջերմ շատ, հանդիպում։ Գնացել է բոլորի տանունից, իմ սիրելիներ, իմ սիրելի միասնականներ, եւ մեր շատ սիրելի ընկերներ, ովքեր որ տարբեր միջոցներով կապ են հաստատել մեզ հետ, նվիրատվություններ են արուել։ Գնացել ենք եւ Բոլորիդ օրենքից խոնարվել են, ուղակի խոնարվել են։ Մենք այն զինվորների առաջ, ովքեր որ բարիաբար, բարիաբար, э, ուրեմն անվախ ձևով կերտել են նորորյա մեր հաղթանակի պատմությունը։ Նորորյա մեր հաղթանակի պատմությունը, որ իդենց սիրո արտահայտությունն է, իդենց սիրո դրսևորումն է մեր հայրենիքի նկատմամբ, մեր բոլորի նկատմամբ, մեր բարորության նկատմամբ։ Աստված թող շատ օրնի բոլոր նվիրատուներին։ Ես ուզում եմ, որ մենք հիշենք, որ շատ կարևոր է այն մարդիկ, ովքեր որ սիրով են վերաբերվում մեզ, մենք նույնը կարողանանք հակադարձենք։ Որովհետեւ այդ ժամանակ է, որ սերը սկսում է բնակվել մեր մեջ եւ սկսում է շատանալ սերը։ Անօրենությունը որ շատացավ, ծերը պիտի փակassi։ Ինչքան անօրենությունը շատացավ, ënքան ծերը փակասում է։ Մեզ ասում են, ինչի չեք խոսում, ինչի եկեգեցին, ինչի խոսում, ինչի չի խոսում։ Էս մի հարցի շուրջ է, մի հարցի շուրջ։ Ու ոչմեկ չի ասում, որ եկեգեցին միշտ խոսել է Աստուծո Զայնից, Աստուծո Զայնն է, որ խոսում է եկեգեցուց։ Եթե չի խոսում եկեղեցին իր ժողովրդի հետ։ Ուրեմն մի բան կա, որ Աստված չի ուզում խոսի իր ժողովրդի հետ։ Փոխանակ մենք քնտրենք Աստուծայինը, փնտրենք, որ ասենք, խնդրենք Աստծուն, ասենք Աստված խոսի մեզ հետ, շփվի մեզ հետ։ Մենք խոչենք մոռացվել քո աչքից, հո դուրս չենք մնացել քո ցինուց։ Խնդրում ենք, ես խոսիդ մեզ հետ։ Ու կտեսնեք, որ եկեղեցին քսքսի խոս է։ ՈւԵ պետք է իրենց xsi խոսել դուք կը լսեք Աստուծային որ սիրող հոր նման ձեզ կանչում է դեպի երկինք ձեզ հորդորում է մնալ սիրո մեջ որովհետև մեր բոլորիս կողմից շատ սիրելի Վազգեն Վեհապարը որ սիրահարվել էր հետեւյալ տողերի վրա որ պիտի ընթերցեմ ի տապանի վրա, գերեզմանակարի վրա, որ մայր տաճարի կողքին է, փափագե ու, ունեցել եւ գրել է. Գրել է, է սեր երբեք ոչ անկանի։ Սերը երբեք չի վաղճանվում, չի վերջանում։ Ճշմարիտ սերը երբեք չի վերջանում։ Եվ տեսեք, այստեղ սերն ամ վաղճան է։ Միջդերմարքարեական աջակցումներն այս կյանքի հետ վերջ պիտի գտնեն։ Հրեշտակների լեզուներով խոսելը դա դաթարի գիտությունն էլ վերջ կգտնի։ Երբ որ վերջին երկրորդ գալուստը մեր տiroջ լինի, բոլոր ամեն ինչը պիտի դաթարի, ամեն ինչը պիտի վերջ գտնի, մարք եւ մարքարեությունները եւ խոսելու ամբողջ կարողությունները Եվ որևէ տեսակի գիտություն պիտի վերջ գտնի։ Մենք ինչի ենք ասում՝ շատ լավ, այսքան ռեսուրս, այսքան մտածողություն, այսքան էներգիա, այսքան ամեն ինչ ծախսում ենք, որเปզի այսինչ բանը parzենք, parzabանենք մեր հետաքրքրությունից դրթված։ Եվ մարդիկ մեզ ասում են, որ դուք գիտանը, մենք այդպիսի բան չկա ասի իրեններ, մենք գիտանը երբեք դեմ չենք եղել գիտությունը եւ կրոնը իրար հետ։ Մենք այս մասին մի առանձին հանդիպում կունենանք եւ մենք կշոշափենք այս կարեւորագույն խնդիրը, որ մարդիկ ուսումն են իրար հետ կրվցնել կրոնին և, կրոնի եւ գիտությանը։ Դրանք տարբեր խնդիրների, տարբեր հարցերի պատասխաններ դա եւ որеве տեսակի առաջնորդության մեջ մարդկանց պահող իրականություններ են։ Իրարից տարբեր, շատ լրիվ ուրիշ է դիտության ոճ եւ ուրիշ է կրոնական պատկերացումներին ոք։ Որը ման այդ ամեն ինչը պիտի լրի, բայց մնալուա միայն սերը։ Էն որ ասում են Թումանյանի խոսքերը որ մեջ են վերում, գործն է, ո՞մա լավ իմացեք որ ապրում է դարը դար։ Այսինքն ապրում է դարեր-դար նշանակում է ինչ որ մի պահի պիտի վաղճանվի, այդ գործն էլ պիտի վաղճանվի։ Այս աշխարհում մենք ոչ մի բան չենք չենք կարողանալու պահենք, ոչ մի բան չի մնալու, ամեն ինչ վերջանալու է։ Մեր բոլոր մտածումները, մեր մեր բոլոր պատկերացումները, մեր ստեղծածը, մեր սարքածը, դրածը եւ այլ եւ այլ եւ այլ։ Ամենա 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 այս մասին շատ խիստ մտածողներից ովքեր են եղել խորավոնները որ sense burger են կարուսել, չգիտեմ մակեդոնացին մեկը, մյուսը մյուսը որ մենք չենք վերջանալու, չէ, չի բծնելու մեր մասին գիտությունը եւ իմացությունը, բայց դրանք էլ են վերջանալու։ Ամեն ամ ինչ ա վերջանալ։ Իսկ սերը անվաղ չանա։ Ե็บ երեխայի երեխայի պես էի խոսում ում եւ երեխայի պես տرامաបាន իսկ երբ դղամար դարձա երեխայական բոլոր բաները մի կողմ դրեցի Ումա այդ որ միշտ ասում եմ մեր հայոց իրականության մեջ շատ ու շատ այնց չգիտեմ հետանոսական opatkeratsunerov martikan vor men veradarnang depi hetanosutyun hetanosutyun shat lav ner men gi zur kristoneryutyun entunetsink yev ayevay asvet veradartsak yerexayutyan et yerexayakan patkeratsunerin et yerexayakan enkalumnerin մեջ ժողովուրդ արդեն շատ շուտ վանից տաղամարտա դա դարձել երեխայական բաները թողելա մի կողմ երեխայական պատկերացումները երեխայական մոտեցումները որ չգիտեմ ինչ որ արցանիկը կարա ինչ որ ուժ ունենա ինչ որ պտուղ բերելու կամ էսպես կամ այնպես չգիտեմ մայրության կամ պտղաբերության կամ անձրևի կամ չգիտեմ ես ինչի են ինչի չաստվածներ կարող են ինչ որ ձերքի պատրաստած հայտիա կամ գիտեմ կար է ինչ որ բաները ինչ որ ուժ ունեն։ Երեխայական մոտեցում, շատ པարզ, պարզամիտ երեխայական մոտեցում, որը մենք շատ շուտվանից թողել ենք մի կողմ ու չենք կարող հիմա նորից վերադառնալ այդ երեխայության։ Նույնպես էլ մենք այժմ աստուն տեսնում ենք աղոտ կերպով կարծես հայելու միջից։ Բայց մենք այսօր նայում ենք հայելու մեջ ամեն ինչ པարզ է։ Իսկ էստեղ ասում են աղոտ կերպով հայելու միջից։ Այս մասին որ միշտ մտածում եմ, ժողովուրդ ջան, այնքանեմ ուրախանում չեք պատկերացնել։ Մեոր մեկը ինձ ասեց, «Տեր հայր, այս ոնց է որ sɛց Facebook-ես մտել, խոսում ես, բանես անում, քարոզում ես, ամո՞թ չի բա» Քանանամ բա տենց բանկ алып գնա եկեղեցում սպասի մինչև ժողովը գկան այնտեղ քարոզես Ես այս <laughs> համարը միշտ իմիտ ունենալով ասում եմ Պողոս Արաքյալը որ հիմա ապրեր հաստատ ինքն էր Facebook-ում ուննելու Ես saw-ը եկել եք եկ Facebook, ես մնամ եկեղեցում ի՞նչ անեմ Ես էլ եմ եկել ձեր մոտ եկել եմ որ ստեղից գնանք եկեղեցի Այդ յելեմ ձեզ մոտ տեսնամ ես եկեղ ի՞նչ եք անումստե Եկենամ ձեզ այդ խոսեմ, ձեր սրտի հետ խոսեմ, հետ խոսեմ ասեմ եկեք գնանք նորից եկեղեցի։ Ինչեմ էսպես ասում, որովհետև այդ ժամանակ, երբ որ Պողոս Առաքյալը խոսում է այս հայելու օրինակը բերում է, նոր էր եղել հայելու դյուտը։ Եվ շատ խիստ հարթ չեր մակերեւույթը եւ պատկերները աղոտ էր երևում, մակուրջ էր երևում։ Ուրեմն այդ պահի գիտության նվաճումը, հա, եւ շատ տարածված լինելը հայելու, հա, Փողոս Արաքյանը օկտագորցումა իր քարոզչության մեջ։ Եկեղեցու քարոզիչը երբեք ու երբեք հնամենի հնամաշ բաներից չի խոսում, չհավատակ։ Միշտ առաջադեմ է, բոլորից է առաջադեմ։ Ինչի՞ եմ շատ օրինակների մեջ օկտագորցում օրինակ որ մենք աստծու հետ հաղորդակցվելու այդ ամբողջ իրականությունը նմանացնում Wi-Fi ցանցին որ եթե Wi-Fi-ն կը փակես, ուրեմն ինտերնետի մեջ ես, ընդհանուր ցանցի մեջ ես։ Եթե հավատքով կը փակես աստծուն, հաղորդակցվում ես եւ այդ հավատքը որոշակի ձևով արտահայտվում է, ուրեմն դու ընդհանուր ցանցի մեջ ես։ Ընթանուր ցանցի մեջ եղողնա ճանաչում, թե ի՞նչ բանա սերը։ Այդ ցանցի մեջից դուրս եկող մարդը չի չգիտի ի՞նչ բանա սերը։ Որովհետև սերը այդ ամբողջ ներքին ցանցի, այդ Wi-Fi ցանցի ի՞նչնա։ Ուժնա։ Շարժումնա։ Ամեն ինչնա։ Բա։ Ուրեմն эս նորորյա տերմինները նորորյա պատկերացումները հա մի անգամ էլ ո՞նց եղավ ասում են Տեր հայ ջան զումով կարող ենք միանալ խոսել ասում շատ ավի, չի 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 մի անա, ա, եջ, են շատ լավ ինչի՞ չենք կարող միանալ ավելի ճիշտ մենք ընկերներից մեկին էլ հարցրում ո՞տեր հայրը զումով կարողա չկարողանա ինչ որ դժվար լինի իրան միանալ ասելայմարտ մի, ասել մի վախեցի մեր տեր հայրը դիջիտալ տեր հայրը այս է դիջիտալ ծավթանեմ դիջիտալ այսինքն թվային թվային տեխնոլոգիաներին ծանոթ ժողովուրդ ջան մեն այս մասին շատ-շատ կարևոր է ինձ համար որ մենք խոսենք որ դուք ճանաչեք որ տարբերություն չկա որ ժամանակա հատվածումա եկեղեցին բացատրել Աստուծո խոսքը մարդուն միշտ եկեղեցին բացատրել է Աստուծո խոսքը այնպես ինչպես որևէ մեկը չի կարողացել բավsatisfrի դեթա խոս են հիմա ուր են նաղանդները ուրա իրancs այդ մի քանի տարովա փորձառությունը որ ունեն դեթա խոս են թող առաջնորդ են թող օղորտ են թող ժողովուրդը թո իրancsից սпасի խոսք դատարկությունա եւ ունայնություն ուրեմն բոգո սարաքյալը ժամանակի ամենաուժեղ քարոզիչը ամեն հնարավոր մեթոդ օգտագործելა որպեսզի ճիշտ բացադրի այնտեղ մի շատ գեղեցիկ օրինակ էլ կա փոխոս առաջալը որ խոսում am ատենքում որ գնացել էր հravirel էին իրան ուրեմն այդ իրենց ճաստվածների պանթեոն Եվ այնտեղ մի դատարկ բանկար, պատ, պատ, պատ պատվանդանկար, որը գրված էր անծանոթ աստծուն։ Եվ այդ ամբողջ այդ իրականությունը անմիջապես 180-ից հետո միանգամի շատ ճկուն ձևով, միանգամից ասեց, «ես որտեղ որ գրել եք, որ ձեզ անծանոթ աստծուն եք հավատում, ես այ հենց այդ աստծուն եմ հավատում»։ Եվ եկել են հենց այդ աստծո մասին ձեզ պատմել։ Ու այդ խոսքերի շատ խորաթափած ու շատ նրբին ու շատ զգայուն լսարանի ամբողջ իրականությունը ճանաչող այդ զիրոխոսքը գերեց բոլորին գերեց բոլորին շատերը սկզբից հակառակվեցին բայց բայց մենք շատ լավ գիտենք որ հույն ժողովուրդը քրիստոնյա երկարամյա փորձառություն ունեցող քրիստոսի ճանապարհով քայլող մես եղբայր ժողովուրդն է եւ ես պես ասում եաջում, ասում ենք, մասում տեսնում ենք աղոտ կերពով կարծես հայելու միջից բարձ երբ ամեն բան ամեն բանի կատարումը գա, կատարումը ի՞նչ է նշանակում։ այսինքն ամեն բանի ավարտը, ամեն բանի լրումը, ամբողջացումը։ ում մասին է խոսքը։ Քրիստոսի Երբ որ գա, ասում է, նրան կտեսնենք դեմ առ դեմ։ Այժմ միայն մասնակի օրեն եմ ճանաչում Աստծուն, բայց այն ժամանակ պիտի ճանաչեմ ամբողջապես, ճիշտ ինչպես ինքն է ճանաչում ինձ։ Տեղ մե հատ առակ կա, այդ առակը միշտ պատում ենք։ Շատ հետարտիր առակ ասում եմ, Ա, հիսուս Քրիստոս ճամփաբաժանին կանգնած է դ്രാխտի եւ դժողքի։ Ընթերապես այս տեսակ օրինակները շատ չեմ սիրում պատմել, բայց մեկ-մեկ ստացվում ասենց դիբուկ է։ հ, Ասում եմ կանգնած է Հիսուս Քրիստոս եւ գալիս է մարդիկ, ասում եմ ճանաչու՞մ եք Հիսուս Քրիստոսին, ասում եմ, ահա, ինչու՞ չենք ճանաչում ամեն ամ, ամեն անգամ եկեղեցու մոտով անցնելիս խաչական կվելենք, մոմ ենք վառել, էսեն կարել, են એમ կարել, ասում են շատ լավ։ Դուք դեպի ցախքո, ցախքոյի վրա գնացեք։ Հաջորդն է գալիս։ Ասում են՝ դուք ճանաչում եք Հիսուս Քրիստոսին։ ասում են՝ ո՞նց ենք ճանաչում Հիսուս Քրիստոսին։ Ամեն գիրակի պատարագներին մասնակցում ենք, էսեն կանում են, են կանում։ اسمه շատ լավ դուք էլ ցախ կողմի վրա գնացեք այն մնացածները զարմացած, վախվորած, որ այսքան իբրև թե ճանաչողները ցախ կողմ եմ գնում, բա մեր վիճակը ինչ աննելու այն մյուսը գալիս ասում է դուք ճանաչում եք Հիսուս Քրիստոսին, ասում է, բա ոնց չէ, մի քանի հատ եկեղեցի եմ կառուցել, սենց եմ ապրել, սենց եմ ապրել ասում է շատ լավ դուք էլ ցախ կողմի վրա գնացեք դերից մի հատ տատիկ է գալիս, ասում է՝ դուք ճանաչու՞մ եք Հիսուս Քրիստոսին։ Այդ տատիկը փาทาทվում ասում է՝ վայ տեր, ջան, քեզ ո՞նց կարամ ճանաչեմ։ Ուսկսում է համբուրվել։ Այս կանքը տրված չի մեզ, որ մենք Աստծուն ինչ-որ արտաքին բաներով ուզենանք գոհացնել։ Արտաքին իրականության մեջ պատկերացնենք, չգիտեմ մոմավառություն, եկեղեցի մոտով անցնելով ծած շաթ խիստ ճշտապահանց ձեռով խաչակնկվելով եւ այլ եւ այլ եւ այլ ոչ, ոչ ոչ եւ ամենևին ոչ Աստված մեզ կանչել է առանձնակի անձնական շփման եւ եթե մենք անձնապես չենք շփվել Աստուհի հետ ինչ ասեց ванные արված էի իչ եկար սոված էի ձեկ չմկնեցիր ծարավեի ջուր չտվեցիր շորջուն էի հակնելու չտվեցիր եթե տեսակ իրականության մեջ է ոստված մենք այդեղ պիտի ճանաչենք աստծո մեր բարիկի մեր սիրո մեր բարի գործելու ամբողջ ներքին տրամաբանությունը որ սիրո արտահայտությունը դրա մեջ պիտի ճանաչենք աստծո եւ անznապես պիտի ճանաչենք որ երբ որ դեմար, դեմ առ դեմ կանգ կանգենք մենք ճանաչենք իրեն այնպես ինչպես ինքնը մեզ ճանաճում այս խոսքերը նորից եմ կարդում ուրախալի լսեք այժմ միայն մասնակի օրեն եմ ճանաչում աստուն այդ մասնակի օրենը որնա այսինքն այդ գործերի այդ ամիջապես չեմ տեսնում այդ մարդու մեջ քրիստոսին բայց ես գիտեմ որ իր մեջ քրիստոսը բնակվում այն աղքատին որ ձերք եմ մեկնել ես գիտեմ որ իր մեջ քրիստոսը բնակվում դրա համար մասնակի օրեն աղոտ կերպով եմ պատկերացնում որ ինքը այդ մարդու մեջ ա Եվ երբ որ ես կարեկցանքով, սիրով, ջերմությամբ եմ վերաբերվում այդ մարդուն, ես Քրիստոսին եմ ճանաչում իր 안ը։ Բայց այն ժամանակ պիտի ճանաչեմ ամբողջապես։ Ճիշտ ինչպես ինքն է ճանաչում ինձ։ Այժմ ուրեմն կարևոր միակ բաներն են. հավատը, հույսը եւ սերը իսկ այս երեքից մեծագույնը սերն է Ժողովուրդ ջան քիշեք ը as մը սերը վերջում եմ ահանում գիտեք են տենց ասում տեսեք հավatքը մեր չտեսած բաների նկատմամբ այսինքն աստծո արkhայության աստծո worth-ու մարմնանալու այս երկրի վրա շրջելով ապրելու մեր նման մեկը լինելու չարչարվելու խաչվելու երրորդ օրը հարություն առնելու այդ ճշմարտությունների մասին վստահություն ունենք ովքեր վստահություն ունեն որ այդպես է եղել եւ եվ այդպես լինելու է Ուրեմն նրանք հավատում են, ուրեմն չտեսած բաների նկատմամբ ունեցած վստահությունն է մեր հավատքը։ Երբ որ մենք մահանանք, այստեղից գնանք, մեր հավատն էլ է մահանալու։ Որտեւ այլևս պետք չի լինելու։ Ինչ ասեց, ասեց այժմ աղոտ են տեսնում, չէ՞, մաստագյորը անժամանակ ամբողջապես են տեսնելու։ Այսինքն, որ տեսար Քրիստոսին, որ Իմացար որ ամեն ինչ այնպես է ինչպես ասվել էր, որ, որը որին մենք պիտի հավատաի չտեսնելով, այժմ տեսնելուց հետո հավাতքի անհրաժեշտությունը չկա, եւ այդ ժամանակ մահանում է հավատքը։ Իսկ հավատքը մēs այս կյանքում պետք է որ մենք անընդհատ մեր մեջ բորբոքեինք հույս, որ մենք տեսնելու ենք Աստծուն։ Մենք ընտրում ենք Աստծուն հաճելի կյանքով ապրելը, որպեզի այդ հանդիպման օրը երբ որ գա մենք կարողանանք ծածկատով որպեզ լուսի ворթի որպեզ ցերեկած զավակ որպեզ սիրո զինվոր մոռացել էի հրիստոսի սիրո զինվորներ իմ մեղունες ձեր ցավը տան որպեզի կարողանանք հանդիպեն եւ այդ հույսը մենք ենք մեր մեջ դաստիրակում եւ բորբոքում հավատքն աստված եմ ես բարքեւո շնորհում զրիաբար բայց հույսը մեր մեջ մեր կյանքի մեր գործներության արդյունքում է ծնվում երբ որ արդեն գա ժամանակը եւ մենք այլևս տեսնենք քրիստոսին եւ մտնենք աստծու մեջ աստծու ֆարքի մեջ սկսենք ապրել հավիտենապես որը ցանկանում եմ բոլորիս սիրելի ժողովուրդ այդ ժամանակ մահանում է նայվ հույսը որովհետեւ հույսի կարիք չկա որովհետեւ մենք արդեն աստուծու մեջ ենք լինում եւ աստուծու մեջ դնելով մենք անդադար վայելում ենք сию ներկայությունը ուժը բա դրա համար այս կյանքում հավատքը մեզ շնորհում է աստված Մենք մեր մեջ հույս ենք ծնեցնում եւ հիշելով պատվիրանը սկսում ենք սիրով վերաբերվել մարդկանց սիրով վերաբերվել մեր դրացիներին մեր հարևաններին մեր բարեկամներին իհարկե ված դրամատրամադրված զենքով էկո հարևաններին այդպես չենք վերաբերվում դրա մասին առանձին խոսել ենք հիշում եք բայց շատ կարեւոր է որ մենք սիրո մեջ արմատանանք սիրո մեջ մենք արմատները սիրո մեջ գցենք եւ ամրանանք սիրո մեջ որովհետեւ երբ գա ժամանակը որ արդեն Աստուծո մեծ շնորով փրկության հասնենք եւ Աստծո սիրո մեջ մտնենք մենք խորթություն չունենանք սիրո հետ սիրո մեջ լինելու խորթություն չունենանք եթե մենք այս կյանքում չկարողացանք սովորել իրլ դիմացինին մենք չենք կարողանալ ու միանալ Աստծո ժողովուրդը Ուզումա չգիտեմ քանի հատ եկեղեցի կառուցած ենենք։ Ուզումա չգիտեմ ամեն քիdaqի sense խրցերով մոմ բառածենենք։ Ուզումա ինչ ուզումա արածենենք այդ արտակին Երևածով բաները, որ ինչ որ որ պիտի արվի որպես հավատքի արտահայտություն, որ մարդիկ մտածում են, որ եթե սա անում եմ, ուրեմն հավատացյալ եմ։ Այդպես չի։ Իրական հավատացյալը հետո գալիս է հասնում այդ դիտակցության, որ ես իմ եկեղեցում եկ պետք է նվիրատվություն անեմ։ Բայց դա լինում է հավատքի ճանապարով անցնելու արդյունքում, ոչ թե առանց հավատքի։ Էй, ժողովուրդ ջան, ձեր ցավը տամ եմ։ Շատ բաներ է գրում է, ելի չեմ հասցնում կարդալ 173 հոգի են վայելում սերը, վայել ձեր ցավը տանը, Աստծո սերը անսահման է։ Այո, մեր սիրելի, ուրեմն Հովանես Արաքյալը ասում է, սարակյալ, Աստված սեր է։ Այսինքն, այդ ամեն ամ ինչը բացատրելով մենք այդ նամակն էլ անպայման կընթերցենք մի օր որ միասին, որտեղ ասվում է, որ Աստված սեր է։ Գանե Հակոբյան ասում է, հրաշալի մեկնաբանեցիք դեր Աբել ջան։ Ես խաբար եմ Գանե ջան։ Ես ես ինչ չեմ խոսում, ինչիս եմ խոսում, ես խաբար չեմ։ Խոսում ենք, ժողովուրդ ջան, Աստծո խոսքնա խոսում ձեզ հետ։ Մենք խնդրում ենք Աստծուն, որ Աստված ներկայանա եւ Աստծո խոսքով մենք կարողանանք կերակրենք։ Իմ սիրելի դասընկերը Ատոմ Քահանա Ասատрян, ցավդ տանեմ, իբորն եցեք տեր այդ ջան։ Շատ սիրում եմ քեզ, եղբայրս։ Արտուր Թումասյան, յուրաքանչյուր Քրիստոնյա հավատացալը այո գայդ պիսի բան Անահիտ Շահինյանաց մեծ շնորհակալություն աստծու շնորհակալ եկականայից ջան որ տվեց ժամանակ մեզ միասին խորհելու Գոհար Հովանեսյան իմ սիրելի քույրիկը ամերիկայի միացյալ նահանգներից կներեք ինձ հարգելի ուշը միացել հետո ամբողջական կդիտեմ կարևորը ձեզ տեսա իմ սիրելի տերհայր ջան հա ցավդ տանեմ գոհար ջան Ա շատ լավ, ժողովուրդ ջան։ Շատ սիրում եմ ձեզ, ճմորանակ։ Իմ սիրո զինվորներ։ Քրիստոսի սիրո զինվորներ։ Մենք սիրո բանակի քաջարի մարտիկներ, ովքեր որ ցանկացած խնդիր լծում են միմյանի սիրո մտնոլորտով։ Ես ու մチェթ հանդուրժողականություն, բանը դա լղոզված բարեր են դրանցից հեռու եղեք։ Մենք բոլոր մեր պատերազմները եւ հոգեւոր եւ բոլոր տեսակի պատերազմները մղում ենք նիմիային սիրով։ Ոչ թե սկզբից խոսում ենք, որ սիրով պիտի վերաբերվենք, հետո ուրիշ բան ենք անում, չէ։ Սկզբից էլ խոսում ենք սիրով, եւ սիրով էլ մեր պատերազմը մղելու ենք։ Եվ եսպես Խնդրենք, որ ամենքին պահպանող Հիսուս Քրիստոս, մեր Աստվածը, Պահի Պահպանի իբր զավակներին իս Սուրբ Ավետարանի խոսքով կերակրի նրանց հոգիները, լիացնի նրանց մարմինները, ապարտելով հոգու եւ մարմնի առողջություն։ Ամենուր քնեցնելիս Բոլորի մազերը հաշվի հատի կար հատիկ։ Բոլորի հոգserին ծանոտ լինի։ Բոլորի անկեղծ սրտի աղավակը լսի։ Եմեզ ժողովրդին արդնության բերի։ Ապաշխարության մեծ, շատ մեծ նոր ապարքերի, որ կարողանանք արտանանանք մեղքի թմբիրից և ճանաչենք մեր ծiroջ սերը։ Ճանաչենք Խաչի վրա թափած արյան գինը ճանաչենք որ մենք գնվել ենք այդ Սուրբ Արյունով։ Մեղքից խղղվել, մեղքից զատել են ես մեր տերը իր Սուրբ Հարությունով։ Եվ առավոտյան արթնանանք ցողաբանություն մատուցելու ճերմ ցանկությունով։ Շնորհակալություն հայտնելու մեր Տիրոջը is բոլոր բարիքների համար։ Հոր եւ Սուրբ Հոգու հետ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ադ Ձեր ջիգյարհոտի Տերաբելը, բարի գիշեր, բարի երազներ, բարի քուն, լավ ցածեք ժողովուրդ, լավ ցածեք։